Ավստրալիայի տնտեսապես ամենազարգացած եւ խիտ բնակեցված նահանգը Նոր Հարավային Ուելսն այսուհետև ղեկավարելու է ազատական կուսակցության ներկայացուցիչ հայազգի Գլեդիս Պերեջիկլանը։ Երկրի ֆինանսական մայրաքաղաք համարվող Սիդնեյը ընդգրկող եւ ավելի քան 7 միլիոն բնակչություն ունեցող նահանգի վարչապետի պաշտոնը 45-ամյա Պերեջիկլանը ստանձնել է այսօր։ Պերեջիկլանից բացի նահանգի վարչապետի պաշտոնում որևէ այլ թեկնածու չէր առաջադրվել պաշտոնամուտի արարողության ընթացքում։ Գլեդիս Պերեջիկլանը հայտարարել է, որ իր և Միացյալ Նահանգների նոր ընտիր նախագահ Դոնալդ Թրամպի միջև որոշակի ընդհանրություններ կան։ Թրամպը Միացյալ Նահանգների 45-րդ նախագահն է, իսկ ես Նոր Հարավային Ուելսի 45-րդ վարչապետը։ Իմ և Թրամպի միջև նմանությունները, սակայն, այդքանով սպառվում են, նշել է Պերեջիկլանը։ Ֆրանսիայի նախկին վարչապետ սոցիալիստ Մանուել Վալսը կիրակի օրը կայացած ներկուսակցական ընտրություններում զիջել է կրթության նախկին նախարար Բենուա Ամոնին։ Վալսը ստացել է քվեների 31, իսկ Ամոնը ավելի քան 36%-ը։ Թե երկու գործիչներից ով կհրճակվի սոցիալիստական կուսակցության նախագահության թեկնածու, գարնանը կայանալիք ընտրություններին ընդառաջ պարզ կդառնա հունվարի 29-ին ներկուսակցական քվեարկության երկրորդ փուլից հետո։ Իրաքնորյա քվեարկության ավարտից հետո Մանուել Վալսը դիմելով Փարիզում հավաքված իր կողմնակիցներին հայտարարեց, որ ներկուսակցական ընտրություններում իր հաղթանակի դեպքում ֆրանսիացի սոցիալիստները կարողանան լրջորեն պայքարել երկրի նախագահի պաշտոնի համար։ Une nouvelle campagne commence. Այսօրվանից նոր քարոզարշավ է մեկնարկում, ընտրությունը հստակ է, կամ սոցիալիստները նախագահական ընտրություններում անխուսափելի պարտություն են կրում, կամ էլ հաղթանակի որոշակի հավանականություն էի հայտ գալիս, հայտարարում էր Վալսը։ Գերմանական ոստիկանությունն այսօր Դյուսելդորֆում հատուկ գործողություն է իրականացրել, որի արդյունքում ձերբակալված անձը կասկածվում է աբեկչական հարձակում նախապատրաստելու մեջ։ Այս մասին տեղեկացրել է հյուսիսային Ռայնոս-Վեսթֆալիա դաշնային երկրամասի ոստիկանությունը, հավելելով, որ Դյուսելդորֆի արվարձաններից մեկում ձերբակալված անձը որոշակի առնչություններ ուներ ուրբաթորը Ավստրիայի մայրաքաղաք Վիենայում իրականացված հակաաբեկչական գործողության ընթացքում ձերբակալված 18-ամյա ներգաղթյալի հետ։ Այս տեղեկատվությունը մենք ստացանք ուրբաթորի երեկոյան։ Ավստրիական ոստիկանությունը տեղեկացնում էր, որ կասկածներ կան, թե ձերբակալված անձը պայթյուներ նախապատրաստում և սերտ կապեր ուներ Դյուսելդորֆում բնակվող մեկ այլ անձի հետ։ Այս ամենը բավարար էր պաշտոնական հետաքննություն սկսելու համար, հայտարարում էր ոստիկանության խոսնակ Ֆրանկ Շնեուլենը։ Ղազախստանի մայրաքաղաք Աստանայում ընթացող բազմակողմ բանակցությունների ֆոնին Սիրիայից տեղեկություններ են ստացվում մի շարք շրջաններում ծավալված կատաղի մարտերի մասին։ Այսօր առավոտյան համացանցում հայտնված տեսագրության համաձայն, կիրակի օրը ռազմական ուղղաթիռները հարվածներ են հասցրել ընդդիմության վերահսկողության տակ գտնվող Լաթամինա քաղաքի մի շարք թաղամասերին։ Ականատեսների վկայությամբ տուժածների թվում նաև խաղաղ բնակիչներ կան, այդ թվում անկահասակ երեխաներ։ Yan parmağımı kaç!